Հայնասյան կներեք, 2011 թվականին Վիկիլիքսը հրապարակել է Ռոբերտ Քոչարյանի նամակը 2015 թվականի ապրիլի 24-ին Էրդողանին ուղված, որտեղ ասում է, մեջբերում եմ, Քոչարյանը գրել է, որպես երկու հարևաններ մենք պետք է աշխատենք ճանապարհներ գտնել միասին ներդաշնակ ապրելու համար։ Գուցե հիմա այս իշխանություններն են փորձում Թուրքիայի հետ ներդաշնակ։ Արեք ջան, ես խնդրում եմ քեզ ամբողջական գործընթացը մանրամաս ուսումնասիրի եւ նորից մի անցի այի, որը կարիք ունի շատ ավելի լուրջ եւ ամբողջական գնահատական, ոչ թե պարզապես ուղղակի մեկ հարց եւ մեկ պատասխան շրջանակներում։ Իմ հարցը շատ պարզ ու շատ հստակ է։ Մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը Հայաստանն ու Արցախը հանդիսանում էին միջազգային իրավունքի դաշտում սուբյեկտ 20 թվականի սեպտեմբերի 27-ից հետո վերածվել ենք օբյեկտի։ Եթե Թուրքիան պատրաստ էր առանց նախապայմանների որևէ համաձայնության, այն ժամանակ, երբ որ մենք իբրև ժողովուրդ, իբրև պետականություն ամուր էինք, ինչու՞ չէր գնում ինքը առանց նախապայմանների։ Հիմա, երբ որ ինքը փոխել է իրավիճակ օգտագործելով Հայաստանի իշխանության դավադիր վարկագիծը, ստեղծել է մի պայման, մի վիճակ, երբ որ իրենք իրենց ցանկություններն են բավարարում, դուք որպես մեր երկրի քաղաքացիներ նորմալ եք համարում, որ ելնել քցվել այն պետության գիրկը կամ ոտքերը, որոնք ուզում են ոչնչացնեն ձեզ։ Ես նման առաջարկություն չունեմ։ Դուք հիմա դուք դա եք տանում եւ փորձում եք զուգահեռներ տանել։ Տեսեք, ես խոսում եմ մի ժամանակահատվածի մասին, երբ որ Արցախը հանրապետություն էր, երբ որ Արցախը ուներ Հայաստանի հետ միասին 43000 քառակուսի կիլոմետր վստահ պահպանվող սահմաններ, եւ որտեղ Հայաստանի միջազգային իրավունքի սուբյեկտ որպես ընկալում ընդունում եւ հաշվեին նստում։ Եվ երբ որ դուք ցանկացած բան փորձում եք այդ ժամանակահատվածի կոնտեքստով ներկայացնել, ես խնդրում եմ նաեւ Հայաստանի այդ ժամանակվա կարգավիճակը չմոռանալ։ Հիմա կարողանալու է հակասնել այս իրավիճակի մասնավորապես դաշնակցությունը Հայդատի գրասենյակներով։ Դուք գիտեք, որ դաշնակցությունը եւ Հայդատի գրասենյակները աշխարհով մեկ իրականացել եւ շարունակում են իրականացնել մեր ազգի իրավունքի պաշտպանության գործողություններ։ Ցավոք, վերջին օրերին նաեւ նախկինում ձևավորված բավական բացասական միտումներ, որը ազգային միասնականությունը քանդելու, ավիրելու միտված գործողությունը նորից գլուխ է բարձրացվել, եւ դրա շրջանակներում հաճախ մենք լսում ենք մեր ազգային նպատակներին հարված հասնող հայտարարություններ։ Հայդատի գրասենյակները կան ու շարունակում են։ Հայդատի գրասենյակները կուսակցականացված չեն։ Հայդատի գրասենյակները ազգային նպատակներին ուղված, ցանկացած այս նպատակները կիսող հայի մասնակցություն են, եւ ոչ միայն հայի, նաեւ օտարերկրացիների, ովքեր որ մեր ժողովրդի, մեր ազգի նպատակի իրականացման համար պատրաստ են ու ծառայում են Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդին։ Մենք շարունակելու ենք մեր ուղղությունները, շարունակելու ենք մեր պայքարը, որքանով մեզ կհաջողվի, կախված է նաեւ յուրաքանչյուր մարդուց, յուրաքանչյուր հայից, յուրաքանչյուր քաղաքացուց, աշխարհասպյուռ եւ Հայաստանում ու Արցախում ջավախում գտնվող հայից։ Եթե նրանք միավորվեն, միասնեն իրենց ջանքերը այս համազգային պայքարին, բնականաբար ավելի շուտ արդյունք կունենանք։ Պարզ հայտարարությունից պարզ է դառնում, որ առանց պաստորեն միջնորդների է լինելու արդեն երկխոսությունը, բայց մինչ այդ մենք գիտենք, որ Ռուսաստանն էր միջնորդի դեր ստանձնում եւ նաեւ շատ հարցերում երաշխավոր էր լինում, երբ որ պայմանավորվածություններ էին լինում։ Այսինքն այս կերպ կարող ենք ասել, որ նաեւ Ռուսաստանի դերակատարումն է նվազեցվում այս հարաբերություններում։ Տեսեք, որպեսզի ամբողջական գնահատենք, լիարժեք ինֆորմացիա է պետք։ Մենք լսում ենք հայտարարություն Թուրքիայի կողմից, որին նախորդող հայկական իշխանության որևէ բացատրություն չկա, կա դրանից հետո արձագանք մի, որը խոսում են մասին, որ մենք շարունակում ենք գտնվել թուրք-ադրբեջանական օրակարգի մեջ։ Եվ այդ օրակարգում
գտնվելով հանդերձ, այսօրվա թույլ վիճակում, մենք ի վիճակի չենք լինելու նույնիսկ ռազմավարական մեր գործընկերների հետ հարաբերությունները կառուցել այնպես, որ մեր ազգային շահերը չոտնահարվեն։ Գաղտնիք չէ, որ պատերազմին նախորդող շրջանում, սեպտեմբեր 27-ից առաջ, ինչպիսի ջանասիրությամբ այս իշխանությունները ավիրեցին նաև ռազմավարական գործընկերների հետ հարաբերությունները, թե Ռուսաստանի Դաշնության, թե Իսլամական Հանրապետության հետ։ Ու արդյունքում մենք ստացանք մի վիճակ, երբ որ արտաքին անվտանգությունը խալխլված, ներքին անվտանգությունը փլուզված և դեմ հանդիման թուրք-ադրբեջանական ու ծայրահեղ իսլամիստական գրոհայինների հարձակումների։ Եվ այսօր էլ շարունակվում է ըստ էության նույն վիճակը։ Մենք դեռևս չունենք ոչ միայն արտաքին մեր անվտանգության պատշաճ համակարգ վերականգնված և ոչ էլ ներքին դիմադրության կայուն հիմք, իդեմս մեր բանակի վերափոխման, իդեմս մեր այս ներքին պարակտումների վերացման։ Մեր միասնականությունը չկա այսօր և դա առաջին հերթինի շնորհիվ այս իշխանության։ Հիմա հետևաբար այս համատեքստում ցանկացած նման առաջարկի մեջ ներգրավել քննարկման նշանակում է շարունակել տանուլ տալ, մինչև այս դիմադրության համակարգերը մենք չվերականգնենք, մենք չենք կարող որևէ բան շահել այդ քննարկումներից կամ հանդիպումներից։ Դուք չեք լսում իմ պատասխանները, ես խնդրում եմ միատել։ Ես միատ հստակեցնող հարց եմ ուզում տալ, դուք այս փուլում մենք թույլ ենք Ռուսաստան թե իշխանություն, այս դեպքում կարելի է մեկը ընկալել։ Ինչքանով է այս պնդումը ձեզ համար հիմնավոր, կամ ինչքանով եք տեսել իշխանության կողմից որոշակի գործողություններ գերիների վերադարձման ուղղությամբ։ Մենք տեսնում ենք չէ իշխանության գործողությունները, երբ որ առանց վերադարձնելու մեր քաղաքացիներին ադրբեջանական գերությունից միանգամից հայտարարում են իրավական գործընթացների մասին։ Մենք տեսնում ենք, ինչ գիտեք, ամբողջ հարցը նա է, նոյեմբերի 9-ի այդ տխրահարճակ փաստաթուղթը, որը այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը որակում էր ծայրահեղ ծանր մի իրավիճակին ստորագրված, վատ բան, բայց ստիպված ստորագրված, նույնիսկ այդ վատ բան ստորագրված հայտարարությունը չի կատարվել այդ մասով, ինչ են արել իրենք, իշխանությունները ինչ են արել, ինչ մի գործընթաց են սկսել այդ ուղղությամբ։ Հակառակը մենք անթատ տեսնում ենք, որ դրանց հետո էլ շարունակում են գերեվարել Հայաստանի քաղաքացիներին ու զինվորականներին։ Իսկ ուր են, բա ինչու էս իշխանությունը չի գերեվարում գոնե մեկ ադրբեջանցի։ Թող գերեվարի, ասի դե բերեք, մենք էլ ստեղ ենք բերել, հիմա փոխանակում ենք։ Ինչու չի անում, վախենում է։ Եթե վախենում է այդպիսի իշխանությունը, ինչ գործ ունի այսօր Հայաստանի իշխանության ղեկին։